հետ, պարոն Շարմազանով, բոլորը պատրաստվում են այսպես ընտրություններին, հանրապետականում ինչպիսին է տրամադրությունը եւ հասկացանք ձեր ԳՄ-ի նիստում քննարկվել է հարցը, ունեք վերջնական լուծումներ։ Ավելացնելու բան չունեմ, կուսակցության փոխնախագահը դրա մասին մի քանի անգամ խոսել է, քննարկումները սկսել են, որոշումներ չունենք։ Երբ որ կլինի վերջնական որոշում, մենք կտեղեկացնենք։ Պարոն Շարմազանով, որոշումների հարցում շտապում են իշխանությունները, տեսնում ենք, որ այսպես անշեղորեն գնում են եկեղեցու վերջնական այսպես ջլատմանը, արգելեցին մեկ այսպես ստորագրությամբ մեր հոգևորականների երկրից դուրս գալը, Արշակ Սրբազանի կալանքը երկարաձգվեց, քաղաքական ուժերի անելիքը ո՞րն է։ Դե նոր հեծանիվ չպետք է ստեղծենք։ Պայքար, պարզապես այդ պայքարը ցանկալի է եւ անհրաժեշտ է, որ ավարտվի դրական արդյունքով։ Պայքար, այլ տարբերակ չկա, կամ ոչինչ չպետք է անես, կամ պետք է պայքարես։ Պարզապես պայքարը պետք է ավելի համակարգված լինի, իմ կարծիքով ավելի միասնական լինի։ Տեսնենք, բայց ուժերն էլ են անհավասար։ Ես մեկ անգամ չէ որ ասել եմ, ստեղ խնդիրը միայն նիկոլական վարչակարգի մեջ չի, խնդիրը նրան հովանավորողների մեջ է։ Մենք տեսնում ենք, որ հələ թուրք-ադրբեջանական տանդեմը մի կողմ, ոչ թե մի կողմ, դա ակնհայտ է շատ, բայց ինչա արևմտյան կառույցները չեն քաջալերում, արտաքին գործերի նախարարը, որ ԵԽԽՎ-ում ելույթ է ունենում, քանի եվրոպական պատգամավոր նրա դեմը դրեց, որ Հայաստանում այդքան քաղաքական բանտարկյալներ կան, որ պետությունը խառնվում է եկեղեցու գործերին, որը հակասահմանադրական է։ Դե վերջ, բան չի մասին է խոսքը։ Եթե Նիկոլ Փաշինյանին դուրսը ծափահարում են, նա իր ծափահարությունների տակ իր գործն է անում։ Նիկոլ Փաշինյանը, ես մեկ անգամ չէ որ ասել եմ, ինձ հիշեցնում է անտիկ ժամանակաշրջանը, բայց բացասական առումով էլի։ Հռոմում ասում էին, հին Հռոմում հաց եւ տեսարաններ։ Հացը բենզինը չէ Ադրբեջան են բերում, տեսարաններն էլ բարաբաններով նվագում են։ Հիմա պետք է հասկանանք, մեր ազգը, մեր հասարակությունը, քաղաքական էլիտայից, ուժերից մինչև քաղաքացիներ բոլորը, հա, այդ բարաբանի ու տակ պարում են, թե գիտակցում են, որ Հայաստանը գնացել է երրորդ հանրապետության ինքնալուծարման ճանապարհով։ Կամ ամենայն դեպս Նիկոլը դրան է տանում։ Ես ինչ ասել եմ, մնում եմ իմ կարծիքին։ Այդ որ ասում եք եկեղեցականներին փակ, բան ինչ պետք է, ասեք դուք կարծում եք Նիկոլ Փաշինյանը պետք է բացեր սեկտը։ Նիկոլ Փաշինյանը Սամվել Կարապետյանին երկու բառի համար մեր ձևով կաջակցելու համար այդ մարդուն կալանավորել է։ Աշոտյան Արմենը ինչի համար է դատվում։ Սերժ Սարգսյանը այսօր այս գործերն ինչի մասին է։ Այդ որ գործի տակ բան կա, որ ում ուզում են ճտտում են, բերում են մեղադրյալի աթոռին, ում ուզում են փակում են, ում ուզում են բացում են, իրանք անվանել են ժողովրդավարության բաստիոն, ես ամեն ինչի մեջ իրանց հետ իմ համար ամեն ինչ պարզ է։ Այդ արևմուտքը, այդ սուտի եվրոպական արժեքներ կրողները, սուտի ժողովրդավարները, բա մի հատ ծպտուն թող անեն։ Մեր իշխանության ժամանակ հիշում եք, որ Աստված մի արասցե, մի հատ թեկուզ փոքր անարդարություն էր ելնում, Հայաստանում էլ իրավապաշտպան չէր լինում, էլ եվրոպականում միջազգային կառույց չէր լինում, որ բաները խիստ գնահատականները հետևից, էլ չեմ ասում սանկցիաներ։ Պարոն Շարմազանով, այս իրավիճակով չեն լեգիտիմացնում նաև այն քայլերը, որոնք օրինակ հաջորդ իշխանությունը կարող է գործադրել արդեն այս իշխանության, նախորդ իշխանության դեպքում։ Իրենք իրենց, նայեք, այս իշխանությունները իրենց այս վարքով չեն լեգիտիմացնում այն պատժամիջոցները, որոնք հնարավոր է, որ հաջորդիվ իրենց դեմ կիրառվեն։ Իշխանությունները Լյուդովիկոսյան ճանապարհով են գնում։ Մի Լյուդովիկոսն ասում է ինձնից հետո չեկուց ջրհեղեղ, Նիկոլն էլ է տես գնում, մյուս Լյուդովիկոսն էլ ասում էր պետությունը ես եմ։ Երկուսն էլ Նիկոլն ասել է, համ ասել է կառավարությունը ես եմ, համ էլ աշխատում է իրանից հետո թեկուզ ջրհեղեղ։ Իրանց պետք է իրանց աթոռը, իրանց պաշտոնը եւ կապ չունի այդ գործողությունները կգնա Հայաստանի ադրբեջանացման ճանապարհով, թե ինչ։ Եթե մի պետության մեջ դատանի դեմը եկել ենք պայքարելու, ինչ պետք է անի ընդդիմությունը։ Ինչ կարող է անում է։ Երկրորդը, ասինքն ինչի վրա ենք զարմանում էլի։ Ինչի վրա ենք զարմանում։ Բայց եկել եք, ասում եք, եկել ենք դատանի դեմը պայքարում եք, դուք եկել եք Սերժ Սարգսյանի հերթական նիստին։ Պայքարը չպետք է լինի իշխանության դեմ, օրինակ, չգիտեմ, իմփիչմենտին գործընթաց կար, փողոցային պայքար կար, մինչև ընտրություններ տարատեսակ, այո, տարատեսակ գործընթաց։ Հիմա հարցը ձևակերպեք, սիրով պատասխանեմ։ Պայքարի ինչու էլի, ինչու էլ տեսք։ Գիտեք, հիմա կոռեկտ չի, ես ելնեմ մնացածի վրա բոշկա գլորեմ կամ այն մարդիկ, ովքեր որ իմ կարծիքին չեն, այն քաղաքական ուժերը մեղադրեմ։ Ամեկը իմպիչմենտով է տեսել, մյուսը ընտրությունով ա տեսել, ես մի բան կարող եմ արձանագրել։ Այն պահից, երբ որ փողոցային պայքարը դադարեց կամ պասիվացավ, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը կամ ռեժիմը սաստկացրեց իր պայքարը ազգային ուժերի դեմ։ Եվ ես դա ասում եմ դեռևս Սրբազան շարժման ժամանակ։ Այս իրավիճակը ձեռնտու չէ Նիկոլ Փաշինյանին, որ ընդդիմադիր դաշտը պառակտված է։ Մեկ Բայց ինչ ա նշանակում պառակտված, էլի, պառակտված, երբ ընդհանուր նպատակը ո՞րն է, պարոն Շարմազանով։ Օրինակ, ընդդիմադիր դաշտը, որ կոնկրետ հասցեական ասեք, Հանրապետական կուսակցության ընդհանուր նպատակը, ավելացնել, միասին չխոսենք, էլի։ Հանրապետական կուսակցության նպատակը Հանրապետական կուսակցության ծրագրում ամրագրված է։ Դեռևս Աշոտ Նավասարդյանի ժամանակ ազգային պետություն, հայկական Արցախ։ Էդ ա եղել մեր նպատակը։ Հիմա այս մարդը ու այս թիմը ամբողջ երրորդ հանրապետության նպատակի գրեթե ոչնչացրել է։ Այս փուլում տակտիկական նպատակը Նիկոլ Փաշինյանի իշխանության հեռացումն է։ Դուք կարող եք ընդդիմության այդ հատվածին մեղադրել, ասել, դե արդյունքի չեն հասել, բայց չեք կարող մեղադրել որևէ մեկը, որ մարդիկ չեն պայքարել։ Բոլորն է, խոսքը միայն հանրապետականի մասին չի։ ՀΠШ-ի շարժում ա եղել, ամիսներով դուրս ենք եղել, դիմադրության շարժում ա եղել, ամիսներով դուրս ենք եղել, ու դուրսը նենց չէ, էլի, որ նստել կոֆե ենք խմել։ Սա որ այստեղ համարյա մարդ չկա, որ բերման չի ենթարկվել, կամ որի վրա քրեական գործ չկա։ Եվ կալանավորվել ենք, մի արդյունքը ո՞րն ա, որտեղ պայքարես, որ արդյունքը լինի։ Իսկ արդյունքը ո՞րն ա։ Այսինքն Վարդան Մամիկոնյանը, որ Ավարարի ճակատամարտում պարտվեց, այդ չպայքարեին։ Արդյունքում հետո եկավ Վահան Մամիկոնյան, հետո եկավ Կարմիր Վարդան, հետո եկավ Ռշտունին, հետո էլ Բագրատունիներն եկան, անկախություն եղավ։ Այսինքն մեր խնդիրը պետք է լինի նայե, պարզ եմ ասում։ Այս ամեն ինչից չհոգնել, իմաստավորված ցույց տալ, որ թրքացմանը, ադրբեջանացմանը եւ հինգերորդ շարասյուն դառնալուն կա այլ ընտրանք, ազգային պետություն։ Եւ մեր թիվ մեկ խնդիրը պետք է լինի, ինչքան էլ մենք ուժերը անհավասար լինեն, մենք պետք է ասենք, որ ճիշտ է, էս է, ճիշտ է 30 տարին է, 88-2018 թիվն է ճիշտը։ Եվ 88-2018-ը հայ ժողովրդի, ով սենց կասի, ով նենց կասի, ոսկե դարն ա եղել։ Քանի դեռ մենք ազգովի չենք հասկացել, որ հաղթելը ավելի լավ է, քան պարտվելը, արժանապատիվ ապրելն ավելի ճիշտ է, քան Ադրբեջանի զուռնի տակ պարելը, սենց վատ է լինելու։ Ամեն ինչ շատ պարզ է։ Ով ականջ ունի, թող լսի, ով աչք ունի, թող տեսնի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։